Հրահարական կրկնում եմ իմ առաջարկը Հայաստանի Հանրապետության երկրորդ եւ երրորդ նախագահներին։ Լևոն Տեր-Պետրոսյանը ծածել է փակագծերը։ Առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը հրաપરાկել է մարտի 25-ին Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Ղախին նախագահների հանդիպման ժամանակ իր ներկայացրած հայտարարության տեքստը լրագրող Էմա Գապրիելյանը այսօր մայիսի 5-ին հրաཔարակած, եթե երեք նախագահները միանային խորագիրը գրող իր հոդվածում մասնավորապես գրել է հետևյալը. Հնարավոր է այսօր Հայաստանում ունենալ նախընտրական լիովին այլ մտնոլորտ։ Հնարավոր է այս ամենը անհավանական ու ոչ ստանդարտ կոնֆիգուրացիայով, եթե առաջիկանցություններում Հայաստանի նախին երեք նախագահները միասնական հանդես գալու համարձակություն ունենային։ Կարևոր չէ թե այդ երա միասնությունը որքան տոկոսներ կհավաքեր, սակայն ի՞նչն է որ երեք նախագահների ստացած ցայների հանրագումարն նա փայլուն նախընտրական արշավի պայմաններում նրանց বেরած առաջին տոկոսները խեղճացած ընկճված Հայաստանը ոտքի կանգնեցնելու ճանապարհին Ղարաբաղյան պատմության տարբեր դրվագներում յուրաքանչյուր փ <li> <li>իրենց հաղթանակը կնքած նախին երեք նախագահների միավորումը փոքրինչ կմեղմեր པարտված երկրներում ցաներ մտնող լորտը եւ նրանց այդքանը հնարավոր է բավական տպավորիչ ու горծուն դառնալ։ Այս դիտարկումը ինձ հուշեց հ հրաապարակել մի փաստ, որը մինչ այժմ գախնիքե մնացել մեր հասարակության համար, ինչպես հայտնի է, ցույն թվականի մարտի Հայաստանի Հանրապետության եւ Արցախի նախկին նախագահների հանդիպումը վերջինս կայացել էր իմ նախաձեռնությամբ եւ իմ կողմից կազմված հետեւյալ հայտարարությունն ընդունելու առաջարկով հհ առաջին նախագահի հայտարարությունը նկատի ունենալով ապաերազմից հետո մեր ժողովրդի հոգեկան հավասարակշռության վերականգնման հրատապ անհրաժեշտությունը ներքաղաղական գերլարված իրավիճակի շութափույտ լիցքաթափման ապելության խոսքի հետագա խորացումից եւ բախումներից խուսափելու հրամայականը ներքաղաղական գերլարված իրավիճակի շութափույտ լիցքաթափման ապելությ խոսքի հետագա խորացումից եւ բախումներից խուսափելու հրամայականը իր երրամյա գործունեության ընթացքում պետական կառավարման բոլոր մակարդակներում լիովին ցախողված իշխանության ամենգնով վերարտադրվելու հիվանդագին զգտուն ու դրա ակնհայտ կորցանարար հետևանքները ինչպես նաեւ հայաստանում բահի պահանջները բավարարող նոր իշխանության ձևավորման եւ հանրային համերաշխության համազգային սпасումը հայտարարում ենք որ անկախ նախկինում մեր ունեցած սկզբունքային տարաձայնություններից եւ սուր հակասություններից դիտակցելով մեր պատասխանատվությունը երկրի ճակատագրի հանդեպ անձնապես չհավաք տելով իշխանության նոր ձևավորվելիք համակարգում որևէ պաշտոն զբաղեցնելու առաջի քանդրություններին մենք մասնակցելու ենք մեր սատարող քաղաքական ուժերից հասարակական կազմակերպություններից եւ հեղինակավոր մտավորականներից կազմված ազգային համազանության դաշինք անվանումը կրող ցուցակով համոզված ենք որ այս նախաձեռնությունը դրական արձագանքի կարժանարա ողջ հայության եւ միջազգային հանրության կողմից ընդթրական գործընթացի սկզբնավոր մամ պաշտոնական հայտարարումից եւ դաշինքի ցուցակի հրապարակումից հետո հանդես կգան մամլո ասուլիսով լևանտեր պետրոսյան ռոբերտ Քոչարյան Սերժ Սարգսյան Երևան մարտի 25 2021 թվական Քննարկում տեղի ունեցավ, քանի որ Ռոբերտ Քոչարյանն անմիջապես մերժեց այդ առաջարկը՝ դա պատճառաբանելով զուտ բարոյական նկատառումով, այն է որ դրանով ինքը դավաճանված կլինի իր կողմից ստեղծված Հայաստանի փրկության շարժմանը, ինչ վերաբերում է Սերժ Սարգսյանին, ապա նա որևէ կարծիք չհարթեց։ Այսօր ես հ հարապարակավ կրկնում եմ այս առաջարկը՝ Հայաստանի հանրապետության երկրորդ եւ երրորդ նախագահներին։ Համոզված եմ, որ համապատասխան հասարակական ճնշում ալի ծրագիրը, որը թերևս նոր աղետներից խուսափելու միակ ելքն է, ողջայության պարտքն է գիտակցել, որ Փաշինյանի վարչախմբի վերարտադրությունը Հայաստանի եւ Արցախի համար շատ ավելի վտանգավոր է, քան նույնիսկ Ադրբեջանից եւ Թուրքիայից բխող հնարավոր կամ յենթադրյալ սպառնալիքները։ Նիկոլ Փաշինյանն ու Սերժ Սարկսյանը բացահայտեցին Ռուսաստանի պլանները։ Նիկոլ Փաշինյանը դրա դարձել է Սերժ Սարկացյանի հարցազրույցի ժամանակ իր հասցեին հնչած մեաղդրանքերին։ Փաշինյանը ասել է, որ բանակցությունների դրամա բանությունը փոխվել է 2015 թվականի աշտալը եւ 2016 թվականի ձմրանը, եթե Սերժ Սարկսյանը որոշել է բացահայտել գործընթացը, ապա թող բարի լինի պատմի 2015 թվականի աշնանն ու 2016 թվականի ձմրանը տեղի ունեցած իրադարձությունների մասին, որից հետո եղել է 2016 թվականի ապրիլի 2-ը, ասել է Փաշինյանը։ Իր նախորդ հարցազրույցում նա ոմանք որ ապրիլյան պատերազմը նշանակում էր որ Ադրբեջանը հրաժարվում է կարգավորել հակամարտությունը մադրիդյան սկզբունքների հիման վրա մադրիդյան սկզբունքներից հրաժարվելը նշանակում է հրաժարվել հանրակղվել եւ միջանկյալ կարգավիճակից սակայն այստեղ առաջանում է ամենասկզբունքային հարցը իսկ 2015 թվականի աշնանը եւ 2016 թվականի ձմրանը կարող էր արդյոք բարձվել որ միջնորդները սկսել են աջտպանել Ադրբեջանի դիրքորոշումը ասել է Փաշինյանը Փաստորեն Փաշինյանը մեղադրելով Սարգսյանին Պնդում է որ միջնորդները ինչ որ պահից ան հանդերձն ադրբեջանի կողմը նա Սարգսյանին կոչ անում նշել այն միջնորդներին ովքեր 2015-16 թվականներին փոխել են բանակցությունների դրամաբանությունը հիշեցնենք որ հենց այդ, այդ ժամանակահատվածում են հայտնի դարձել Լավրովի plանը եւ ռուսաստանի նախաձեռնությունները ԵԱՀԿ Մինսկի խմբից դուրս հենց այդ պահից ադրբեջանը սկսել է ասել ոչ հայաստանի կողմից հնչած բոլոր առաջարկներին նշում է Փաշինյանը սերս Սարգսյանը ապրիլի 28-ին հartzazruytsyi ժամանակ Փաշինյանին մեղադրելիս Փաստորեն նախատել ռուսաստանին մենք մեր դաշն ունենք երեք պայմանագրեր։ Համաձայն voirs նրանք ապարտավորվում են մասնակցել մեր անվտանգության ապահովմանը, ուղղակիորեն մեր անվտանգության ապահովմանը, գումարած դրան ՀԱՊԿ-ն, նշել է Սարգսյանը, նա ասել է, որ Հայաստանի կառավարությունը պետք է ռուսաստանին ասեր, որ մեզ համար Լեռնային Ղարաբաղի անվտանգությունը չափազանց կարևոր է։ Մենք հանդիսանում ենք դրա երաշխավորը։ Մենք մեր ամբողջ բանակը կտանենք այնտեղ։ Խնդրում ենք ապահովել մեր անվտանգությունը։ Տեղադրելով ձեր դրոշները, աrcիք մենք դիմել ենք մեր դաշնակիցին։ Ոչ Արցախի համար, սակայն Հայաստանի համար պատասխանատու է։ Պետք է քնն្រթենք ապահովել Հայաստանի անվտանգությունը, իսկ մեր բանակը կզբաղվեր Արցախով, ասել է Սերգսարքսյանը։ Ստացվում է, որ Հայաստանը չի դիմել, բայց Ռուսաստանը նույնպես չպետք է սпасեր դրան, քանի որ ապտավոր էր ապահովել Հայաստանի անվտանգությունը, որը պեսի վերջինս կարողանար Արցախը ողարկել իր ձորքը։ Սարգսյանը այսկեր բացահայտում է հայ-ռուսական պայմանագրային բազայի դատարկությունը Սյունիքի մարզում բացվել են ռուսական 102/3 բազայի 2 հենակետեր։ Այսօր հայտ նա որ հայաստանի արտաքին անվտանգության ապահովման հիմքը հայ-ռուսական ռազմական դաշինքն է հայաստանի արտաքին անվտանգության համակարգը փոփոխություններ չի կրել ոչ պատերազմից առաջ ոչ էլ դրանից հետո եւ այդ համակարգը հիմնված էր առաջին հերթին հայ-ռուսական համատեղ խմբավորման եւ կովկասյան տարածաշրջանի համատեղ ՀՕՊ համակարգի վրա ասել է Փաշինյանը նրա խոսքով ներկայիս անվտանգության համակարգը տարածվում է հայաստանի հանրապետության սահմանների վրա Փաստորեն իրար մեղադրելով Սերսարքսյան ու Նիկոլ Փաշինյանը կամաթեակը բացահայտում են

նոնք պես շափածած կարևոր են մեր ورا կարքում է արաչիկայում ներքին գործերի նախարարության ձևավորման գործընթացը եւ զուգահեռ նաեւ մենք սկսել ենք եւ այս տարի պետք է արդեն շոշափել լեորեն եւ տեսանելի megen արկենք բարիկային ոստիկանության հիմնադրումը հարստանի հանրապետությունում գործընթացը արդեն սկսված է եւ մենք այսօր պիտի քննարկենք Անալիզ ամո տեքստում թե ինչ հարատապանելիքներ կան որ ծրագիրը որը ցավոք sortsի պատերազմի պատճառով մի փոքր հետաձգվել է ավելի չ է հետաձգվի եւ մենք այս տարի կկարողանանք ինչպես պլանավորված է իրագործել այդ նախագիծը